Օլիմպիական կրակը հանգավ Շավարժ Կարապետյանի ձեռքերում։ Ռուսական լրատվամիջոցները հաղորդում են, ցույց են տալիս այս պահը, երբ կիրակի օրը Կրեմլի տարածքում Օլիմպիական ջահի մարաթոնի ընթացքում կրակը մարում է այն ժամանակ, երբ ջահը տանում էր ստորջրյա լողի աշխարհի և Եվրոպայի բազմակի չեմպիոն, բազմակի ռեկորդակիր Շավարժ Կարապետյանը։ Ջահի կրակն իսկույն վերականգնվել է, պահպանության աշխատակիցներից մեկը մոտեցել է Շավարժ Կարապետյանին և կրակվառիչով վերականգնել Հունաստանից բերված կրակը։ Չնայած դրան, ինտերնետում, սոցցանցերում արդեն քննարկումներ են սկսվել, որ դա արդեն օլիմպիական կրակ չէ։